Չնայած ուսանողական կյանքի դժվարություններին 28-ամյա Արիել Սալոմոնը միշտ կրկնում է, որ ուրախ է, որ ընդհանրապես լույս աշխարհ է եկել։ Ես մեծացել եմ գիտակցելով, որ բախտավոր եմ։ 1939 թվականին, երբ գերմանական ուժերը Լեհաստան ներխուժեցին, Արիելի Աբրահամ պապը Լիտվա տեղափոխվեց, այնուհետև Ճապոնիա, ողջակիզումից փրկվելու նպատակով։ Նրա ողջ ընտանիքը սպանվեց, ողջային մնացել միայն նա ու նրա եղբայրը։ Արիելի պապը ողջ էր մնացել մեկ մարդու շնորհիվ։ Մարդիկ պապիկիս Ճապոնիայի Շինդլեր էին անվանում, ասում է Չիհիրո Սուգիհարան, ում Չյուն պապը դիվանագետ էր աշխատում Լիտվայում Ճապոնիայի հյուպատոսարանում։ Երկրորդ աշխարհամարտի տարիներին հազարավոր հրեաներ փորձում էին այլ երկրներ տեղափոխվել, այդ թվում Ճապոնիա, Հիտլերից փրկվելու նպատակով, սակայն Ճապոնիայի իշխանություններն արգելել էին հրեաներին մուտքի վիզաներ տրամադրել։ Խախտելով սեփական իշխանության հրամանը, Չյուն Սուգիհարան 1940 թվականին 6000 հրեաների Ճապոնիայի մուտքի վիզա էր տրամադրել, փրկելով նրանց կյանքը։ Փրկվածներից մեկն էր Արիելի պապը։ Պապիկիս վիզան շրջանակի մեջ մեր տան պատին էր կախված, որպես այս հրաշալի պատմության հիշատակ։ Չյուն Սուգիհարան իր արածի մասին չէր սիրում պատմել, սակայն այսօր նրա շնորհիվ աշխարհում ապրում է 40,000 մարդ, որոնք փրկված 6,000 հրեաների ժառանգներն են։ Պատմում է Իլինոյսի Հոլոկոստի թանգարանի ներկայացուցիչ Շուշանա Բահոլս Միլլերը։ Բուդդայզմում ասում են, որ բարեգործության բարձրագույն տեսակը անանուն բարեգործությունն է, որի լավագույն կրողը հենց նա էր։ Իր աշխատանքի համար Չյուն Սուգիհարան արժանացել է Իսրայելի բարձրագույն պարգևներից մեկին։ Միանշանակ կարծում եմ, նա հերոս է։ Չիհիրո Սուգիհարան հիշում է Չյունին ուղղակի որպես բարի պապիկ։ Հերոս, կարծում եմ, նա չէր ուզում հերոս դառնալ, ուղղակի արել է այն, ինչ անհրաժեշտ էր, ավելացնում է Չիհիրոն։ Քեյն Ֆարագոտ, Սքոքի, Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։